Վարդանանց հրապարակի գեղեցկուհին իր շուրջն է համախմբել բազմաթիվ գյումրեցիների։ Մարզի գլխավոր տոնածառի բարձրությունը 27 մետր է։ 144 նոր լուսային դեկորներ են ավելացվել։ Ճյուղերը բերվել են Շիրակի անտառներից։ Ես որ երեկոյան դուրս եմ գալիս, ման եմ գալիս քաղաքում, տեսնում եմ, թե ինչքան նաև դեսից մեքենաներ կան, որոնք գալիս են ուղղակի հրապուրվելու մեր քաղաքի այս գեղեցկությամբ։ Սա ամենակարևորն է։ Happy New Year, Happy New Year, may we all have a vision now and then of a world where every neighbor. Հեռավոր Լապլանդիայից ժամանած ձմեռ պապերը, տարվա խորհրդանիշ հրե կապիկն ու հեքիաթների հերոսները եկել են ուրախացնելու մանուկներին։ Գյումրի բոլոր ժողովրդին ցանկանամ ուրախություն, հաջողություն։ Ուզում եմ, որ աշխարհի բոլոր մանուկները երջանիկ լինեն։ Տոնածառը շատ սիրում եմ, ես սիրում եմ իմ քաղաքը։ Քաղաքի փողոցների զարդարանքի համար յուրօրինակ դիզայներական լուծումներ են ընտրվել։ Մասնագետները փորձել են գույները չկրկնել։ Օգտագործվել են նաև անցած տարվա դեկորները։ Նույնիսկ ամառվանից չարչարվում ենք, որ ունենանք շատ գեղեցիկ տոնածառ, չգիտեմ, գեղեցիկ փողոցներ, ցանկանում եմ, որպեսզի ուղղակի չթողնեն մեր քաղաքը, չարտագաղթեն։ Քաղաքապետարանը տոնի կազմակերպման համար մոտ 5 միլիոն դրամ է ծախսել։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, Ժամը լրատվական։